Որ շահարկման թեմա չդառնա, ես նախ ուզում եմ այն գլխից ասել, որ ինձ համար բացարձակ նշանակություն չունի, թե այդ համայնքի ղեկավարը որ կուսակցության անդամ է, ինչ քաղաքական կողմնորոշում ունի։ Բայց ինձ համար ավելի քան մտահոգիչ է, որ եւ հրապարակումներով, եւ համացանցով, եւ նաեւ մեր տվյալներով, ես իմ համեստ հնարավորություններով, իմ համեստ կարողություններով կարողանում եմ ճշտել կամ ինձ այդ ահազանգերը գալիս է, այդ գերատեսչությունները չի գալիս։ Չի գալիս այդ ԱԱՑ, ոստիկանություն, չգիտեմ, տարածքային կառավարություն, ոչ մեկ, ոչ մեկ, ոչ մեկ բան չգիտի։ Ասում է Գառնիկ Դանիելյանը պիտի ասում է դատախազություն բանա, գրություններ ուղարկի։ Բան գրություններ ենք ուղարկում, այդ ո՞րն եք ընթացք տվել որ։ Այստեղ հարցը արդարության հարցն է։ Այստեղ հարցը այն է, որ կոնկրետ դեպքերով, կոպեկներով, չնչին կոպեկներով, դուք էլ լավ գիտեք որտեղ, առողջարանային ամենաթանկ տեղերում կոպեկներով պարզվում է, որ մարդու եղբայրն է իմացել, որ մրցույթ կա, շատ պատահական մասնակցել է մրցույթին, շատ պատահական կոպեկներով այդ հողը գնել է, այսինքն շուկայականից մի 10-20 անգամ նվազ արժեքով։ Սրա հետևից պիտի գնա դատախազությունը, պատկան մարմինները, թե չպիտի գնա։ Պիտի գնա, չէ՞, այդ ենք ասում, պիտի գնա։ Կամ այն կազմակերպությունը, որ գնահատել է կոպեկներով, այդ գնահատող կազմակերպությունը պիտի պատասխանատվության ենթարկվի, թե չէ։ Թող դատվեն այդ մարդիկ, ինչ ա եղել։ Որ մեր երկուսը դատվեն, երևի տես բան չեն անի։ Թե չէ, ես տասնապատիկ ավելի թանկ դրանից պատրաստ եմ այդ շատ հրապուրիչ տեղերը առնել այդ հողերը։ Այդ ոնց այդ աճուրդների մասին մենք խաբար չգիտենք, իրանք տենց սաղ իրանց բարեկամներով, ընկերներով, հարազատներով տենց լավ տեղավորվել են ու լավ տեղեր են բաներ են, հողատարածքի տերեր են դառնում, հետո տասնապատիկ, քսանապատիկ ավելի շատ այդ հողերը վաճառում։ Այդ պիտի դրա հետևից գնա։